Կարող ասել են ի՞նչ տպավորություններ ունեք 25 տարի անցել այդ մեղակից։ Տպավորությունը գիտես, ես մի տեսակ կարոտի բանել կա դրա մեջ։ Մենք կարոտել ենք, այս ֆիլմով կարոտել ենք հանդիսատեսին մեր։ Ես ֆիլմը եկան մի հատ խորհրդավոր ֆիլմ էր։ Ես հրանտը լալա բոլորսը միշտ ընկերներ ենք եղել, շատ լավ ընկերներ էր։ Միշտ։ Ես ֆիլմից հետո մի տեսակ դարձանք հարազատներ։ Որ շուշուտ իրարտի հանդիպենք, գոնե պի զանգենք իմանանք ինչ է։ Իսկ սպասումներ են էր, որ գիտեք ժողովրդը, որ ամեն կալին ասում է, բա երբ ա լինելու չորրորդը, բա երբ։ Եկան ուրախ եմ, որ կարողացանք այդ մարդկանց այդ պահանջը բավարարել։ Մենք էլ կարոտել ենք այս ֆիլմի, որտեղ կարոտելու ֆիլմ է, էլի։ Ոչ թե կարոտել ենք մեզ, մեր խաղը, կարոտել ենք երևանյան այդ օրերին, որոնց մեջ այնքան համ ու գեղեցկություն կա։ Ես կսենայի մեր այսօրվա երիտասարդությունն էլ մի հատ այդպես սիրուն կյանք անցնել, ոնց որ մենք անցանք, էլի այդ մեր բակով ու այդ տվերով։ Պարոն Ղազարյան, մեր բակի 3 ֆիլմերից դերասաններ կան, որոնք ցավոք հրդի այսօր չկան, դες էլ չեն։ Դուք ինչպես եք փորձել նրանց տեղը լրացնել։ Մենակ իրենց յուրահատուկ համուհոտ ունեի ֆիլմում։ Դե գիտեք ինչ, լրացրեցինք ոչ թե մենք, այլ ռեժիսորը, սենարիստները գրեցին, երիտասարդներ ջանուն լրացին։ Մասնակցում են ձեզ ծանոթ ու ժորդի կողմից արդեն սիրված շատ երիտասարդ տղաներ, աղջիկներ։ Դե գիտես, միշտ պետք գան, բոլորիս փոխարինողներն էլ պետք գան, պետք շարունակեն մեր գործը։ Նրանք մեր հետ նկարվելով, աշխատելով, ահագին բան մեզնից սովորին, մենք էլ իրանցից ահագին բան սովորեցին։ Էնպես որ ես գոհեմ, պենտարապես է սովա երիտասարդություն, թե մեր ֆիլմի երիտասարդություն։ Ասես, մեր բակը 3 ֆիլմերից որն էր ամենահաջողվածը և այս 4-րդը գերազանցի նրանք։ Դե, ու որ հարցնես, ասում են, բայց առաջին ինչի հասնի, չէ, ասում եմ ի՞նչ գիտեք։ Հլը մի հատ նայեք, բոլորի չգիտես ինչ ու առաջին դադում եք էլ, որտեղ առաջինը նորություն է, դա բացումն է, ոնց որ։ Շորտս ես պիտեսակ, ոյս ի՞նչ կինո են, ես ի՞նչ լավ դուված, բայց որ անքես հոսանքից բոլորներ դուր են եկել, ես նայվ եմ լրիվ ուրիշ աչկելու, բոլոր 3 ֆիլմերներ դուր են եկել, իսկ 4-րդը, դե մենք հիմա ես էլ ես ֆիլմի մասին հիմա գաղափար չունեմ, ես գիտեմ մենակ են տեսարանները, որոնք ես եմ նկարվել ու բան, բայց կողքից մեկ-մեկ լինում էր, որ նայում ես մեր երիտասարդներին ու մյուսներին, իմ կարծիքով սա շատ ամբողջ ֆիլմ ա լինել։ Մի բան է, սցենարի և սցենարի դրամաբանության մեջ ինչ-որ բան փոխվել է, թե գիծը սյուժեն նույն է։ Փոխվել անշուշտ 25 տարի անց, նույնիսկ այդ բակի տներն են փոխվել, արդեն վերանորոգված բան, բայց մեր այսպես կա, մնում է այսպես կա։ Մենք այնտեղ լինում ենք, քաղաքում ենք, ամբողջ քաղաքում մեքենայով շրջում։ Մի խոսքը, այս կարոտի ֆիլմ է։ Ինչ տպավորություններ ունեք այդ տարիների ընթացքում, նոր նկարահանման ընթացքում, ի՞նչ է փոխվել ձեր հոգեվիճակում, պատերազմ COVID անցանք։ Գիտեք, շատ ծանր է իհարկե այսօր խոսել այդ թեմաների շուրջ, որտեղ երբ նկարում էինք առաջին մեր բակ ուրիշ կարգավիճակում էինք և ուրիշ հոգեվիճակում, և երևի թե ավելի երիտասարդ էինք, կյանքին նայում էինք ավելի մեծ ծրագրերով, լուրջ ինչ-որ ցանկություններ, հելը նպատակներ, բաներ, հիմա իհարկե շատ ժամանակ անցել, լիքը ուրիշ բաներ էլ փոխվել կյանքում, և պատերազմը, և COVID-ը, բայց մի բանն է հաստատ, որ մենք և մեր ազգը իրավունք ունի ապրելու ու պարտավոր է ապրելու, ոչ միայն մեր համար, այլ նաև պարտավոր ենք ապրել են տղաների համար, ովքեր իրանց կյանքը զոհեցին, որ մենք շարունակենք ապրել, և յուրաքանչյուրս իմ խորը ամուսնուտն է առավոտը արթնանալուց, պետք է արթնանանք մի նպատակով, ապրենք գոնե երկու կյանք, մի հատ մեր տեղը, մի հատ են մարդկանց, և մեր գործերով, մեր առօր
օրյա աշխատանքով ապացուցենք, որ մենք իրավունք ունենք լինել հայ, ունենանք մեր անկախ պետությունը, մեր բակը, ու այդ մեր բակում մենք իրար ջան ասելով ապրենք ու զարգանանք։ Շնորհակալություն։ Այո։ Անցել է 25 տարի։ Չգիտեմ դեռ, անկեղծ ասած չգիտեմ ինչ զգացողություն ունեմ, պարզապես շատ հուզվում եմ, երբ դու բեմում խաղում ես, դու գիտես, չէ՞ բայց արդեն նկարվել վերջացել ա ու չգիտես ինչ ա, ես վստահ եմ, որ շատ հետաքրքիր բան ա ստացվել, համոզված եմ։ Իսկ նոր դերասանական կազմի հետ հեշտ էր աշխատել։ Շատ, շատ, այո, հեշտ է։ Վայ, իսկապես մեր այն շփումը, որ մեր բոլոր նկարահանումները անցնում էին, գիտեք, հումորով, մենք անընդհատ իրար հետ ինչ-որ բաներ էինք անում, ասում ու ամբողջ վերնկարանումներն անցել են, իսկապես շատ ջեր մթնոլորտում, շատ ու մոր, ես դա եմ կարոտում, ես կարոտում եմ մարդկային փոխհարաբերությունները։ Շատ շնորհակալ եմ, շատ լավ եմ ու գտնում եմ այնպիսի մի վայրում, որը ինձ միայն այսպես լավ հիշողություններ, բարի, դրական և լավ ժամանակներ է հիշեցում։ 20 տարի է անցել, որ առաջին բերբակը նկարահանվեց, դուք այնտեղ աշնակի դեր էիք տանում, երկու քույր ենք մի բոյի երկով, հիմա այս մեր բակում ինչ դեր եք տանում դուք։ Այս մեր բակում ինձ կանչել էին, առաջարկել էին, բայց քանի որ ես ինձ չտեսա, ես պիտի ավելի այսպես քույր մոր դեր խաղայի, Արուս Տիգրանյանի մաման է, իմ դերը պիտի տանեի, բայց մի քիչ խենթ մոր դեր պիտի տանեի, ես հասկացա, որ այսինքն ես կփչացնեմ իմ խաղով։ Ամենակարևորը հենց պատանում ես, տեղում հանգումը շտապողնություն։ Ադե ճիշտ ասում է դե հրանքը, ճիշտ ռայսը ծախարը։